Լոռումարզի Սառչապետ համայնքում ենք այստեղ վերջին տարիներին արձանագրված դրական փոփոխությունները չնկատել անհնարին է։ Համայնքը խորհրդային միության տարիներից ի վեր զրկված էր բարեկարգ ճանապարհներից, գազից ու ջրից։ Հիմա պատկերն այլ է, համայնքը գազաֆիկացնելու համար անհրաժեշտ էր 400 միլիոն դրամ։ Խնդրով դիմեցին Կարեն Կարապետյանին, արձագանքը չուշացավ։ 32-րդ ընտրատարածքի պատգամավորի ներդրումներով անձնական կապերի և պետական ու վարկային միջոցների գործադրմամբ այսօր համայնքն ամբողջությամբ ապահովված է գազով։ Կրկին պատգամավորի միջնորդությամբ և աջակցությամբ ևս 400 միլիոն դրամ էր հատկացվել ջուրը համայնք հասցնելու համար։ Ջրամատակարարման ցանցի հիմնադրման աշխատանքները ևս հաջողությամբ կյանքի են կոչվել։ Համայնքում առաջինը հանդիպած անցորդը տուն է ուղեկցում ու ցույց տալիս ձեռքբերումները։ Տասնյակ տարիների ընթացքում ջուրը մենք այլ տեղերից, հեռու տեղերից ենք բերում, այսօր բոլոր ընտանիքներում, խոհանոցներում, բոլոր ընտանիքներում ջուր կա, սա հրաշք է, հրաշք է պարզապես։ Ձրի կողքի նաև, որ երկար տարիներ մենք համայնքը չի ունեցել, գազաֆիկացված չի եղել, այսօր խնդրեմ համայնքում և գազի խնդիրն է լուծված, բոլոր ընտանիքներում բնական գազ, շատ նորմալ, ոչ մի բանով քաղաքի չենք տարբերում, ասֆալտը կա, ի շնորհիվ մեր բարեկամի ընկերոջ Կարեն Կարապետյանի։ Մոտ 100 միլիոն դրամ էլ ներդրվել է Սառչապետում համայնքային ճանապարհների հիմնանորոգման համար, այժմ գյուղի կենտրոնական հատվածն ու համայնք բերող ճանապարհը ամբողջությամբ ասֆալտապատ է։ Մենք առանցին անհատական բոլորին լսում ենք, բոլորի խնդիրները համայնքների տարբեր ու ինքն միշտ լուծում ա տալիս։ Այս ինչ որ կատարվելա, պարոն Կարապետյանի շնորհիվ կատարվել իր օգնությամբ, իր միջամտությամբ։ Վերին աստիճանի մարդասեր, բարի անձնավորություն և իր հովանու ներքո գտնվող այս գյուղը ամեն վայրկյան զգում է նրա բարեգործության շունչը, ամեն վայրկյան։ 32-րդ ընտրատարածքի պատգամավորը մշտապես առանցքային ուշադրություն է դարձնում կրթության ոլորտին։ Դա միանգամից նկատելի է Սառչապետի մանկապարտեզում, որը հիմնանորոգվել ու կահավորվել, ապահովվել է ջերուցման ժամանակակից համակարգով։ Բացի դա, պատգամավորի կողմից ժամանակ առ ժամանակ սննդամթերք է հատկացվում մանկապարտեզին և նվերներ փոքրիկներին։ Նրա շնորհիվ է, որ մեր երեխաները հաճախում են մանկապարտեզ, ապահոված են լավ գույքով, անընդհատ գտնվում են երեխաները սննդի կողմից ուշադրության կենտրոնում, ապահոված են լավ սննդով, որը նպաստում է նրանց առողջ զարգացմանը, նրանց օրվա ավելի լավ անցկացմանը, ուրախային ժպիտով։ Ինձ թվում է, որ դա շատ-շատ լավ է մեր երեխաների համար, քանի որ նրանք գտնվում են հիմնականում համայնքում, զարգանալու քիչ շատ բան տեսնելու քիչ հնարավորություն ունեն, իսկ պարոն Կարապետյանը նրանց ապահովում է դրանով, որ տալիս է երեխաներին ավելի հնարավորություն, որ իրանք ավելի լավ ու ավելի ուրախ օր ունենան։ Մի քանի քայլ այն կողմ էլ դպրոցն է, որը ևս մշտապես գտնվում է Կարապետյանի հոգացության ներքո։ Հիմնանորոգման աշխատանքներից մինչև նվերներ ու անհրաժեշտ իրեր տարրական դասարանի աշակերտներին, աջակցություն զգալի գումարի տեսքով շրջանավարտներին, որոնցից շատերը ուսումը շարունակում են բարձրագույն ուսումնական հաստատություններում, անապահով ընտանիքների երեխաներն էլ բարձր առաջադիմություն ունենալու դեպքում աջակցություն են ստանում, և այսպես 20 տարի շարունակ։ Մեր դպրոցը միշտ էլ գտնվել է Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում։ Մենք գոհ ենք նրա մարդկային վերաբերմունքից։ Գլոբալ ծրագրերից զատ, ինչպես գյուղում են ասում, համայնքի բարեկամը նաև անհատական աջակցություններ է ցուցաբերում ժամանակ առ ժամանակ սննդամթերքի, բուժման նպատակով գումարների և այլնի տեսքով։ Համայնքում ենթակառուցվածքները զարգացնելու, գյուղացու կյանքի որակը բարելավելու նպատակով արված ներդրումները դեռ երկար բարեկեցիկ ապրելու հնարավորություն կտան Սառչապետի բնակիչներին, որն էլ հենց Կարապետյանի առաջնային նպատակն էր։ Սարգիս Գոքորյան, Արենավակյան, Մոլորակ, Սառչապետ։